Սերժ ջան, քո մասին պետք է միանշանակ ասել, դու եղել ես Ղարաբաղի բանակի, Հայաստանի բանակի արմատում կանգնած մարդ, որը որ իր ձեռքերով, իր ներվերով, իր գիտելիքներով, իր համբերությամբ, համբերատարությամբ, վերջապես իր տաղանդով շատ մեծ, շատ չափազանց մեծ, անգնահատելի մեծ բան ես արել մեր բանակի ձևավորման համար։ Եվ դու այն նախարարն ես, որը բանակը հասցրեցիր այն վիճակին, որից հետո արդեն նախարարի անձը կարևոր չի։ Դու կարողացար ստեղծել այդ սիստեմը, կարողացար ավարտին հասցնել ցիկլը, դու կարողացար ստեղծել հրաշալի թիմ, եւ այս օղակում, այս մեխանիզմի մեջ բոլոր ատանարիները իր տեղում շատ լավ աշխատում են, եւ դա քո ամենամեծ լուման է։ Ուզում եմ քեզանից խորը շնորհակալություն հայտնել որպես ընկեր։ Մենք իրար հետ տեսել ենք շատ դաժան պարտություններ, մենք իրար հետ տարել ենք նաև շատ մեծ հաղթություններ։ Դու եւ որպես նախարար, եւ որպես ընկեր կյանքի բոլոր դրսևորումներն եղել ես ծայրահեղորեն ազնիվ, պարկեշտ, եւ այդ քո բնավորության ամենամեծ գծերն են, որը քեզ հավասարաչափ սիրելի են դարձնում եւ քո ընկերներին, եւ քո զինակիցներին, եւ քո